Խնդիրը մեր մեջ է, մեր ինքնուրույնության մեջ է։ Դու երբ որ դառնաս ինքնուրույն, այդ ժամանակ կունենաս ճաշտագիսներ։ Այո։ Վերջ, դառնանք ինքնուրույն։ Վերջ։ Ինչն է փորձատաշտը։ Սա երբ փորձատաշտը, 200 տարի է փորձատաշտը, 200 տարի է։ Ռուսը բռնում է մեր ցերկերից, թուրքը կոտորում է մեզ։ Ինչ եք ուզում։ Հայաստանը չուզենա մեր կողքին կանգնել։ Հայաստանը ուզելով չի, այստեղ շահերի համընկնելովը։ Հայաստանը անպայման ուզում է մեր տարածքով դեպի Եվրոպա գալ, անպայման ուզում է, ոչ ուզի։ Շահերով այստեղ, եւ ոչ միայն Հայաստան։ Չինաստանի ներողություն, Հնդկաստանով սկսյալ։ Այս բադահական չի, որ այս ամենի ճասում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։